Մենք էս թաղի բնակիչ չենք, էս խանութի աշխատողներ ենք, սուպերմարկետի։ Ասենք շատ լավ է, շատ լավ գործքեր են։ Պրոստը անհարմարություն է ստեղծվել ժողովուրդի երթալ գալու համար։ Ճամփեքը փակ է, դե մարդիկ գործ կենեն, պետք է քանդեն որ սարքեն, էդ մենք լավ կհասկանանք։ Բայց դե ժողովրդի համար էլ դժվար է երթ ու գալը։ Գոնե արագի մեջ եղնի վերջացվի, մենք էլ պրծնենք, իրանք էլ։ Մենք մեծ հույսով կսպասենք, որ շատ լավ կեղնի, կվերջացնեն ու այդ հույսով ջանդամ դե ոտքով կերտանք կուկանք։ Բայց դե դժվար է, շոկուն։ Չգիտեմ, հետո շատ լավ գործ կենեն։ Շատ լավ։ Մի քանի տրանսպորտ փոխել այս Հա, մի քանի մի ոտքով պիտի եկա իջնենք, որ չգիտեմ որտեղից տրանսպորտը, չգիտեմ էլ այսօր դե որտեղից են փակել, գործ կենեն մարդիկ, դե պիտի փակեն որ գործ ենեն։ Չմարագացվի, մենք էլ շուտեմ էս շոկուն սպես ճռալով շոկուն չերթանք անք ոտքով։ Տեսնում եք, փողոցաշինական աշխատանքներ են իրականացվում, ինչ դժվարություններ են ստեղծվել ձեզ համար։ Մեզ համար, աջիկ ջան, մեքենաների համար, մեքենան չի կնա մոտենա, էս կողմից կփակեն, էն կողմից կփակեն։ Հնարիլա չկա։ Սա քաղաքը պիտի շրջանցես, որ հասնես տուն։ Բայց ընդհանուր առմամբ լավ փողոց եք հետո ունենալու։ Եթե սարքեն, վերջացնեն, ընդիր բան կյանի, տեսնենք, էլի մեր շինարարներից է կախված։ Ինչքան արագ անեն, այնքան լավ։ Գործը սկսել ենք անցած տարի սեպտեմբեր ամիսին, սկսել ենք սկզբից ջրահեռացման այս գործերն ենք երևացել։ Մի նախնական փուլը մերը սկսվի արդեն ասֆալտի սկզբնական աշխատանքներն են։ Այսինքն Ձգձգվել են շինարարական աշխատանքները, որովհետև ասեցին շեղումներ կան ժամկետներից։ Չէ, դե արդեն Ձեր մեղքով չի։ Չէ, մեր մեղքով չէ, քույր ջան։ Դե ճամփեն երկար է, ամեն տեխնիկաները, ավտոները շատ կերտան կու գա, շատը դուրս ձգձգվի էլի։ Իսկ մնացած հարցերը արդեն այս տարվա մեջ հույս ունենք որ կտրվեն։ Այս տարվա մեջ ավարտի մինչև ինչքան եք նախատեսում այդ ժամկետները, աշունը, ձմռանը։ Մոտ ձմռան մոտ էլի։ Որտեղ մի արդեն դիա սկսել ենք ասֆալտի ավազակոպիտ Նախապատրաստված։ Մի շիբինը լցենք ու նոր արդեն ասֆալտ ենք։ Շիրակացի փողոցից մինչև ուր եք այս ձեր աշխատանքը Դվինի Դվին ռեստորանի մոտից մինչև 8-րդ թաղամաս։ Ընդից հեռու է արդեն կենել մինչև 58 ճանապարհը։ Բնակիչները նաև դժգոհում են, որ անհարմարություններ է իրենց համար ստեղծվել ճանապարհների հետ կապված, երբեմն փակում եք որոշ հատվածներ, Հա, դե դիգան պայման պիտի փակենք, որովհետև դիա մենք ինչ որ տեսնենք, դա տեխնիկա կաշխատի, այս տեխնիկաները ինչ է աշխատի։ Փակենք որ մեզ է ճամփայանի գործենելու որ ավարիա չեմի, չգիտեմ, եւ այլն, եւ այլն հարցեր կա քույր ջան։ Ճիշտ է, անհարմարություն շատ կա, բայց դե կաշխատենք տնտեսենենք որ համ մեզի հարմար եղնի, համ իրանց հարմար եղնի։ Ճիշտ է, դժգոհություններ շատ կան, բայց դե անցողի բաներ են։ Ճիշտ է, մի քիչ նեղություն կտանք, երկուս մյուս օր հույս ունեցեք որ սա լավ կա։